Բոլորը թերություններ ունեն։ Օրինակ, շատ լավ թեկնածու կլիներ այդ Գուրգեն Սիմոնյանը, որ ազնիվ մարդ, այսպես է, բայց դա պարզ է, որ չի հավաքի այդքան։ Ռեալ թեկնածուները Հայաստանն է ու Հզոր Հայաստան, երկու, հա, այդ երկուսը։ Իսկ թե ով ինձ համար միայն ես չէի ուզի, որ Նիկոլը լինի, որովհետև ցավոք սրտի մտածում եմ, որ եթե Նիկոլը դառնա վարչապետ, այդ մեր երկրի կործանումը կլինի։ Ես չնայած ես ընկերներ ունեմ, որոնք նրա կողմն են, ասում են, լավ կլինի, մենք դեպի Եվրոպա ենք գնում, ես չեմ հավատում նման բաներին։ Ես այսպես եմ մտածում։ Ամեն մարդ իրավունք ունի մտածի յուրովի, հա։ Ես շատ կցանկանայի, որ չընտրվեր, չվերընտրվեր Նիկոլը։ Ես զարմանում եմ, ժողովուրդը ոնց է հավատում նրան, անընդհատ խաբում է։ Իր խոստումներից ոչ մեկը չկատարեց։ Տեսեք, համոզել է ժողովրդին, ոչ տգետ զանգվածին, որ միայն ինքն է, որ խաղաղություն է բերում։ Հա, բայց անհետ ինձ նույնիսկ կիրթ մարդիկ ասում, բայց վատ է, որ խաղաղություն է։ Ասում եմ, դու հավատում ես, ինչ ուժ էլ գա, միևնույն է, պատերազմ չի լինելու, որտեղ մենք այդ հնարավորությունը չունենք։ Բնական է, որ պատերազմ չի լինելու ոչ մի դեպքում։ Պարզապես մի քիչ ավելի արժանապատիվ գոյություն կլինի։ Հիմա մարդ համարում է իրեն, անհարմար ազգում իրեն կոչի հայ, անկեղծորեն եմ ասում, որ այսպիսին է գնում մեր դարավոր թշնամիների դիմաց գլուխ է խոնարհում, չեմ անում, ինչ որ կապիկություններ է անում։